շարունակում ենք թողարկումը։ Ինչպես են հայաստանյան քաղաքական իրադարձությունները ընկալվում արտերկրում, ինչպես համագործակցել բժշկական կրթության ոլորտում, ինչ տվեց խոստումը ֆիլմը։ Այս առաջին հայացքից միմյանց հետ առնչություն չունեցող թեմաները այդուհանդերձ մի ընդհանրություն ունեն։ Որն է դա, պարզ կդառնա հեռանկարի տաղավարում։ Բարև ձեզ, իմ զրուցակիցներն են Ամերիկայի բժիշկ պրոդյուսեր հասարակական գործիչ Էրիկ Իսրայելյանը և Կալիֆոռնիայի համալսարանի ռեկտոր Ջին Բլոքը։ Կենսելոր Բլոք, դոկտոր Իսրայելյան, nice to meet you. Սկզբում մի քանի բառ ձեր առաքելության մասին։ So this is my first trip to Armenia. Սա իմ առաջին այցն է Հայաստան, չնայած որ Կալիֆոռնիայի համալսարանը ստեղծման օրից միշտ կապ է պահպանել Հայաստանում ամերիկյան համալսարանի հետ։ Ես պարտավոր էի այցելել ոչ միայն համալսարան, այլև պարզապես Հայաստան։ Սա հրաշալի հնարավորություն է իմ և բժշկի համար։ Մենք նաև այցելելու ենք ԵՊՀ։ Մենք ավելի խորությամբ կուսումնասիրենք այս հաստատությունների ծրագրերը։ Նաև ցանկանում ենք խորացնել մեր հարաբերությունները հայկական հաստատությունների հետ։ Սա մեզ նախնական պատկերացումներ կտա մեր հնարավորությունների մասին։ Ես գիտեմ, որ սա ձեր առաջին այցը չէ Հայաստան։ Դուք այստեղ եք 2012-ին և հետո շատ անգամներ եք այստեղ եղել։ Կարող եք լրացուցիչ տեղեկություններ տալ ձեր այցի մասին։ Իհարկե, ինչպես ռեկտոր Բլոքը նշեց, սա հրաշալի հնարավորություն է իմ և մեզ հրավիրող նախագահ Սարգսյանի կառավարական և կրթական առաջնորդների համար։ Ամեն անգամ, երբ վերադառնում եմ Հայաստան, տպավորությունն ավելի ազդեցիկ է։ Նախ մարդիկ այնքան հյուրընկալ են, այնքան խոհեմ և բարի, ուղղակի տպավորիչ է հանդիպել այս կրթական հաստատությունների ֆակուլտետների ուսանողների հետ։ Այս հանդիպումների շնորհիվ մենք գաղափար ենք կազմում, թե ինչ մակարդակի, ինչ որակի մտավոր ընդունակություններ ունի Հայաստանի ժողովուրդը։ Սա իսկապես տպավորիչ է։ Ինչպես եք պատկերացնում հայկական կրթական հաստատությունների և ամերիկյան համալսարանների, հատկապես USLA-ի միջև համագործակցությունը։ Մենք տարբեր ոլորտներ ենք ուսումնասիրում։ Ոլորտներից մեկը հայագիտությունն է։ Մենք մեծ ճանքեր ենք գործադրում UCLA-ում հայագիտությունը զարգացնելու և հայկական համալսարանների հետ կապը պահպանելու համար։ Մեր ճանքերի մի մասն ուղղված է այն ուղղությամբ, թե որտեղ կամ ինչպես է հնարավոր աշխատել միասին, ինչպես համագործակցել գործարարության և նորարար տեխնոլոգիաների ոլորտներում։ Եվ մենք քննարկում ենք, թե ինչպես կարող ենք օգնել գործարարության մեջ կամ արդյոք կարող ենք տարածաշրջանում ուսանողների փոխանակման ծրագիր իրականացնել։ Դուք գիտեք, որ մենք այցելել ենք բժշկական համալսարան, և այնտեղ հնարավորություններ կան միասին աշխատելու։ Մենք հնարավորություններ ենք փնտրում տարբեր ոլորտներում համագործակցելու, և որոշ ոլորտներում արդեն աշխատում ենք։ Բժիշկ Իսրայելյան, դուք տեղեկացված եք Հայաստանի հատկապես բժշկական հաստատություններում կրթական մակարդակի մասին։ Գնալով ավելի շատ բան եմ իմանում։ Երեք Երևանի պետական բժշկական համալսարանի ուսանողների հետ հանդիպումն իսկապես անհավանական էր։ Մենք իմացանք, թե նրանք ինչ նպատակներ, ծրագրեր ունեն Հայաստանում ավելի զարգացնելու բժշկական բարձրագույն կրթությունը։ Երկիրը նաև հույս ունի ավելի խորը զարգացնել այլ մասնագիտությունները նույնպես։ Ես կարծում եմ, որ այստեղ մեծ պոտենցիալ կա և Հայաստանը կարող է դառնալ տարածաշրջանի առաջատարը։ Մենք հույս ունենք, որ ոչ միայն UCLA-ի, այլև մեր տարբեր համալսարանների հանրային առողջության կենտրոնների հետ համագործակցությունը մեզ թույլ կտա ավելի սերտ հարաբերություններ հաստատել հայաստանյան առաջատար կրթօջախների հետ։ Դուք նաև հայտնի եք որպես The Promise ֆիլմի պրոդյուսեր, որը էկրան բարձրացավ 2016-ին։ Դուք գոհ եք ֆիլմի որակից և ինչ կարող եք ասել ֆիլմի արձագանքների մասին։ Կողմնակալություն անելով ասեմ, որ ես շատ գոհ եմ, ոչ միայն ֆիլմից, այլև նրանից, թե ինչպես այն ընդունվեց ոչ միայն հայերի, այլև մյուսների կողմից։ Կարծում եմ, որ մենք դեռ նոր կսկսենք ականատես լինել ֆիլմի ազդեցությանը։ Դուք էլ գիտեք, որ կինոթատրոններում ֆիլմերը ցուցադրվում և մոռացվում են, բայց տպավորություններն այնուամենայնիվ մնում։ Մենք հասկացանք, որ ֆիլմը նաև ուսուցողական է։ Մենք ստեղծեցինք The Promise-ը, և այն մարդկանց պատմում է հայերի ցեղասպանության մասին, հատկապես այն մարդկանց, ովքեր գաղափար անգամ չունեն դրա մասին։ Նույնիսկ Կալիֆոռնիայում։
Նույնիսկ այն մարդկանց շրջանում, ովքեր բավականին կրթված են, եւ սրա պատճառը տասնյակ տարիներ շարունակվող ժխտումն է։ Շատ մարդիկ ուղղակի տեղյակ չեն, թեև դա տարօրինակ է ժամանակակից դարաշրջանում, երբ ինֆորմացիայի տեղատարափ է։ Շատ կարևոր է նրանց ուղղակի տեղեկացնել թեմայի մասին, հետաքրքրել նրանց, որ նրանք ավելի շատ բան իմանան, քանի որ սա միայն հայերի համար չէ կարևոր։ Մենք երբեք պետք է չմոռանանք տեղի ունեցածը։ Մարդիկ պետք է տեղեկանան ցեղասպանության եւ դրա հիմքում ընկած խնդիրների մասին, որպեսզի այն այլևս չկրկնվի։ Պարոն Քրքրքորյանի առատաձեռնության շնորհիվ մենք կարողացանք առաջ տանել մեր ծրագրերը։ Մենք աներևակայելի թիմ ունենք, որը շատ նվիրված է աշխատում։ Եվ կարծում եմ, այսուհետ մենք ավելի լավ կտեսնենք մեր ստեղծածի ազդեցությունը։ Շնորհիվ այն կրթական ծրագրերի, որոնք մենք պատրաստվում ենք սկսել։ Մի բան էլ ավելացնեմ։ Ֆիլի հասույթով UCLA-ի իրավաբանական ֆակուլտետում մենք ստեղծել ենք The Promise մարդու իրավունքների հաստատությունը։ Իմ կարծիքով այն իր տեսակի մեջ առաջինն է, քանի որ ստեղծվել է ֆիլմի հասույթով։ Դա էլ իր հերթին դեպի առաջ արված պատմական քայլ։ Իսկ դուք տեսել եք ֆիլմը։ Այո, տեսել եմ, նույնիսկ երկու անգամ։ Այն շատ ազդեցիկ եւ գեղեցիկ ֆիլմ է եւ բավականին ներգործող։ Ֆիլմի պրեմիերայից հետո դուք հիմնադրեցիք Keep Your Promise, պահեք ձեր խոստումը շարժումը։ Այս ընթացքում ինչ եք հասցրել անել։ Well, I think the biggest thing that we Կարծում եմ, որ ամենամեծ ուղերձը, որ մենք փորձել ենք հաղորդել, վերնագրի մեջ է, որը ունի բազմաթիվ իմաստներ։ Ֆիլմը նշանադրության հետ ուղղակի կապ չուներ, բայց այն պատմության մի մասն է։ Պարոն Քրքրքորյանը պատվիրել էր այնպիսի ֆիլմ ստեղծել, որը հատուկ ավարտ կունենա, եւ մենք հետեւելով նրա ցուցումներին ուշադրություն չդարձրեցինք շուկայի պահանջներին։ Մենք գիտենք, թե շուկան ինչպիսի վերապահումով է վերաբերվում 1915 թվականի դեպքերի վրա հիմնված կինոնկարներին, որտեղ կարծես մի ուրիշ աշխարհ էր ամերիկացիների համար։ Դա այդպես էլ կա։ Այն խոստումը, որ Քրքրքորյանը տվել էր ինքն իրեն ավարտել ֆիլմը անկախ ամեն ինչից, անկախ նրանից, թե մարդիկ ինչ կասեն կամ կփորձեն խոչընդոտել, իրականություն դարձավ։ Եվ մենք էլ մեր հերթին նրան խոստացանք, որ ինչ էլ պատահի, մենք ավարտին կհասցնենք ֆիլմ, ինչպես որ նա ցանկացել էր։ Մենք նաև խոստացանք երբեք չմոռանալ հայերի ցեղասպանությունը։ Ինչպես դուք տեսաք, մենք բազմաթիվ ազդեցիկ մարդկանց էինք ներգրավել նախագծում, ովքեր նույնպես երթվեցին պահել իրենց խոստումը։ Խոստումը տարբեր մարդկանց համար ունի տարբեր նշանակություն։ Կարծում եմ, որ մենք հիմա, երբ խոսում ենք մարդկանց հետ, նրանք քննարկում եւ հիշում են ֆիլմը, եւ այս ամենը մեզ հուշում է, որ իրոք արժեր այն նկարահանել։ Երբ մենք տեսնում ենք շարունակվող ժխտումը, նույնիսկ հիմա 2018-ին ավելի պարզ է դառնում, որ մենք պետք է ավարտին հասնեինք ֆիլմը։ Մենք այսօր գնացել ենք ցեղասպանության հուշահամալիր եւ ռեկտոր բլոկը տեսավ, թե որքան ճշգրիտ տեղեկատվություն կա հայերի ցեղասպանության մասին։ Դուք խոսում եք Քրքրքորյանի մասին, ինչպիսի մարդ էր նա։ Well, you know, Mr. Kerkorian Պարոն Քրքրքորյանը անհավանական խորհրդատու էր, ընկեր եւ մարդասեր։ Կարծում եմ, որ բիզնեսում հասած իր անհավանական հաջողություններից զատ ամենաիմաստալից բանը, որ նա թողել է որպես ժառանգություն, իր մարդասիրական աշխատանքն է։ Նա այնքան համեստ եւ բարի մարդ էր, կարծում եմ, նա հայերի համար կարող է լավ օրինակ լինել։ Նա ներամփոփ մարդ էր եւ շարունակում էր այդպեսին լինել։ Իսկ դուք հանդիպել եք նրան։ I've never had a chance unfortunately and he was quite aged. Ոչ սրտի ոչ։ Ես այդպես էլ հնարավորություն չունեցա։ Նա բավականին մեծ էր, երբ ես դարձա ռեկտոր, բայց ես շատ պատմություններ եմ լսել Էրիկից նրա մասին եւ տեսել եմ, թե նա ինչ է արել հանրության համար։ Նա շատ նվիրված էր Լոս Անջելեսի հայ համայնքին։ Նրա մարդասիրության մասին գիտեր ողջ աշխարհը։ Շատ տպավորիչ է։ You know that Velvet Revolution Դուք գիտեք, որ Հայաստանում Թավշյա հեղափոխություն է տեղի ունեցել։ Ինչպես արձագանքեցին դրան Կալիֆոռնիայում։ Այն բավականին մեծ ազդեցություն ունեցավ հայ համայնքում, եւ ոչ միայն։ Այդ իրադարձությունը լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում էր։ Այն մեծ ազդեցություն ունեցավ Ամերիկայում եւ հատկապես Լոս Անջելեսում։ Դրանք ոգևորված են։ I think people are hopeful. Կարծում եմ, մարդիկ հույսով լի են։ Հայերը լավատես են եւ նրանք հավատ ունեն ապագայի նկատմամբ։ Սա նաեւ ազդում է ամբողջ Սփյուռքի վրա։
Իսկ դուք նկատել եք այդպիսի բաներ։ Կարծում եմ, սկզբում, երբ այդ ամենը կատարվում էր, մարդիկ դժվարանում էին ընկալել, թե ինչ է կատարվում, բայց Փյուրքում մարդիկ դրական էին տրամադրված և լավատես էին ապագայի նկատմամբ։ Ռեկտոր Բլոկ այս ամենը շատ լավ նկատել է։ Ես ամբողջ կյանքս իմացել եմ, որ հայերը ընդհանուր առմամբ լավատես են, դիմացկուն, առաջադեմ և անհավատալի քաջ, և ես կարծում եմ, որ երիտասարդների հատկապես այս սերունդը բավականին ոգևորող է։ Եվ տեսել, թե որքան են երիտասարդները ներգրաված, սա ինձ համար անձամբ շատ ոգևորիչ է։ Հույս ունեմ, որ այսպես էլ կշարունակվի։ Այս օրերին Հայաստանը նշում է իր անկախության 27-րդ տարեդարձը։ Ինչպես կարող ես Փյուրքն օգնել անկախության ամրապնդման հարցում? To strengthening of our independence. Well, I think that as people have often said, and I know President Sarkisian has said, you know, it's a. Նախագահ Սարգսյանն էլ ասել է, որ սա փոքր երկիր է, բայց հսկա ժողովուրդ, հսկայական ուժով։ Կարծում եմ, երբ Փյուրքը իրեն Հայաստանի հետ կապված է զգում, դա արդեն կոտրում է բոլոր աշխարհագրական խոչընդոտները։ Մարդիկ իրենց ազգին կապված են իրեն ժառանգությամբ, պատմությամբ, կրոնով, և սա մարդկանց ավելի է կապում իրենց երկրի հետ, հատկապես հիմա, երբ մենք կարող ենք հաղորդակցվել միմյանց հետ ավելի հեշտ։ Ես անձամբ եմ սա նկատել։ Ամեն անգամ, երբ գալիս եմ Հայաստան, ես ինձ ավելի կապված եմ զգում մարդկանց հետ, նույնիսկ այն ժամանակ, երբ նրանց վաղուց չեմ տեսել։ Եվ այս հարաբերությունները զարգացնելով, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է դուրս գալ իր աշխարհագրական սահմաններից։ Thank you very much, Councillors. Thank you very much. Շնորհակալություն, բժիշկ, շնորհակալություն, ռեկտոր։ Իմ զրուցակիցներն էին ամերիկահայ բժիշկ, պրոդյուսեր, հասարակական գործիչ Էրիկ Իսրայելյանը և Կալիֆորնիայի համալսարանի ռեկտոր Ջիմ Բլոկը։